Մի քանի մեջբերումներ, որոնք կօգնեն քեզ առաջ շարժվել և ոգեշնչվածություն ունենալ։ Ծուլությունը կասկած և վախ է առաջացնում, գործողությունն ինքնավստահություն և քաջություն է առաջացնում։ Եթե ցանկանում ես հաղթահարել քո վախերը, մի՛ նստիր տանը՝ միայն մտածելով դրա մասին։ Դուրս արի և գործիր։ Դեյլ Քարնեգի։ Ոչ ոք չի ծնվում քաջարի, ոչ ոք չի ծնվում միջակ մարդ։ Մենք ինքներս ենք ընտրություն կատարում։ Կառլոս Կաստանեդա։ Դու պէտք է այնպիսին լինես, ինչպիսին չես համարձակվում լինել։ Աստիճանաբար կբացահայտես, որ դու հենց այդ մարդն ես, սակայն մինչ կզգաս դա, պէտք է կարողանաս ձևացնել և ստել։ Պաուլո Կոելյո։ Ժամանակ է գալիս, երբ դու ոչինչ չես անում, ուղղակի նստած ես, և ինչ ցանկանում ես՝ կատարվում է։ Եվ ժամանակ է գալիս, երբ դուրս ես գալիս և բացահայտում ես այնպիսի զարմանալի բաներ։ Լեմոնի Սնիքեթ։ Երբեք մի՛ փնտրիր քո «ես»-ը, գտիր այն մարդուն, ում ցանկանում ես նմանվել։ Ռոբերտ Բրաուլթ։ Մարդու ուժը բացահայտվում է ոչ թե այն ժամանակ, երբ նա իրեն հանգիստ և հարմարավետ է զգում, այլ այն ժամանակ, երբ նա պայքարում, դժվարություններ է հաղթահարում։ Մարտին Լյութեր Քինգ։ Աշխարհում ամենակարևոր իրադարձությունները տեղի են ունեցել այն մարդկանց մոտ, ովքեր շարունակել են պայքարել նույնիսկ այն ժամանակ, երբ հույսի նշույլ անգամ չի եղել։ Դեյլ Քարնեգի։ Եթե որևէ բան կարևոր է քեզ համար, անպայման ժամանակ և միջոց կգտնես, որպեսզի հասնես դրան, եթե ոչ, ապա դա միայն արդարացում է։ Շարունակիր առաջ շարժվել և հնարավոր է հաջողության հասնես այն ժամանակ, երբ դու ինքդ էլ չես ակնկալում։ Ես երբեք չեմ տեսել այնպիսի մարդու, ով ոչինչ չանելով իրական հաջողության է հասնում։ Չարլզ Քեթերինգ։ Ինձ չեն գնահատում իմ անհաջողությունների քանակով, գնահատում են հաջողություններ ունենալով։ Անհաջողությունների քանակը հավասար է հաջողությունների քանակին, ուստի փորձիր, առաջ շարժվիր։ Թոմ Հոփքինս։ Երբ ոչ ոք քեզ չի գովում, սովորիր ինքդ քեզ գովել։ Երբ ոչ ոք քեզ հաճոյախոսություններ չի անում, սովորիր ինքդ քեզ հաճոյախոսել։ Ուրիշները չէ, որ պետք է քեզ խրախուսեն, հենց դու պետք է քեզ խրախուսես։ Խրախուսանքը պետք է ներսից բխի։ Ջոել Օսթին։ Ավելի լավ է ասպարեզում լինես և գնդակով հարվածեն քեզ, քան թե հետևում մնաս։ Սթիվեն Փրեսֆիլդ։ Ես հանգամանքների տերը չեմ, ես իմ որոշումների տերն եմ։ Ստեֆան Քովի։ Թող քո ընտրություններն ամբողջացնեն քո հույսերը, այլ ոչ թե քո վախերը։ Նելսոն Մանդելա։ Հաջողությունը նման է կապիկին ընտելացնելուն։ Դու չես նահանջում, երբ հոգնում ես, նահանջում ես միայն այն ժամանակ, երբ կապիկն է հոգնում։ Ռոբերտ Ստրաուս։ Հաջողության հասնելու վերելակ չկա, դու պետք է աստիճանները կառուցես։ Ավելի լավը լինել։ Մի՛ ցանկացիր ավելի քիչ խնդիրներ ունենալ, ձգտիր ավելի շատ հմտություններ ձեռք բերել։ Մի՛ ցանկացիր քիչ մարտահրավերներ ունենալ, ձգտիր ավելի իմաստուն դառնալ։ Կյանքի իրական գինը հասկանում ես ոչ թե այն ժամանակ, երբ որևէ բան ես ստանում, այլ այն ժամանակ, երբ հասկանում ես, ինչպիսի մարդ ես դառնում։ Ջիմ Ռոն։ Կյանքում ավելի շատ անհաջողություններ տեղի են ունեցել այն մարդկանց մոտ, ովքեր չեն գիտակցել ինչքան մոտ են հաջողությանը, քանի որ հուսալքվել են։ Թոմաս Էդիսոն։ Ջրի մեջ մտնելով դու չես խեղդվում, այլ խեղդվում ես այնտեղ մնալով։ Ռոբերտ Ջորդան։ Դու պետք է պայքարես ավելին, քան մեկ անգամ, որպեսզի հաղթես։ Մի օր, երբ հասկանում ես, որ կյանքը սխալներից հետո շարունակվում է, դու ինքնավստահություն ես ձեռք բերում, որը երբեք չի անհետանում։ Ռոբ Շիֆեր։ Դժվարություններ հաղթահարելը դրանց միջով անցնելու մեջ է։ Ռոբերտ Ֆրոստ։ Նյութի տեքստը մեկնաբանությունների հատվածում։ Հաջողություններ քեզ։